Նայեք, մենք միանշանակ այն կարծիքի ենք, որ այս գործընթացը պետք է շարունակվի, որովհետև եւ Ավետիք Չալաբյանը իհարկե հարցն է, որի դեմ անօրինական կերպով եւ կեղծ մեղադրանքներով տարել են դատարան, ընդհանրապես 2 ամսով զրկել են ազատությունից եւ այլն եւ այլն։ Բացի դրանից գաղտնիք չէ, որ Հայաստանում հիմա մասսայաբար հետապնդում են գնում քաղաքական գործիչների նկատմամբ, որոնցից շատերը գտնվում են բանտերում, շատերի դեմ քրեական գործ են հարուցել, շատերին էլ սկսել են ընդհանրապես ունեզրկման գործընթաց։ Այդ ցավոք սրտի այդ ամենը գնում է տեղի ունենում, սենց ասեմ, զուտ քաղաքական նպատակներով։ Այսինքն այսօր Հայաստանում ցավոք սրտի ունենալ քաղաքական բանտարկյալը նորմա է դարձել եւ սա շատ վատ նորմա է, որի դեմ պետք է պայքարել։ Եւ այս դատական պրոցեսում մենք նաեւ դրա դեմ ենք պայքարում, որպեսզի Հայաստանում այլևս չլինեն քաղաքական բանտարկյալներ։ Եւ հետեւաբար հույս ունենք, որ այսօր գոնե ինչ որ մի վճիռի կգա դատանը, գոնե կալանքի այս գործընթացը կփակվի, բայց նորից եմ կրկնում, պայքարը շարունակել է։ Իսկ եթե Աստված չանի իրենք շարունակեն, երկարացնեն կալանք, իհարկե դիմելու ենք բոլոր հնարավոր միջոցներին Ավետիք Չալաբյանին ազատ արձակելու համար։ Հստակ է, մարդը գտնվում է այսօր բանտում զուտ իր քաղաքական հայացքների համար, զուտ նրա համար, որ քննադատում է այսօրվա գործող ռեժիմը։ Քաղաքական վրեժխնդրություն, հա, կարելի ասել։ Նայեք, այսօր ցավոք սրտի այս 2 ամսվա կալանք հենց նման քաղաքական վրեժխնդրության ձևերից մեկն է։ Այսինքն իրանք հասկանում են, որ այն գործերը, որ իրանք կարում են, սրանք կեղծ գործեր են, բառացիոն էս վերջերս մի քանի տենց գործեր քանդվեցին դատարաններում, բայց մարդկանց պահում էին համեստ, բառացիորեն գիտեք, այս վերջերս օրինակ այս սրբազանների գործով դա հաշվապահին եւ այդ համակարգի ֆինանսիստներին են ձերբակալել, որոնք իբր թե աշխատավարձ չեն տվել։ Հետո պարզվեց տվել են եւ այդ գործը կրճատվել է, կարճվել է, բայց այդ մարդիկ ամիսներով բանտերում են եղել։ Հիմա նույն ձև այդ բանտային 2 ամսվա բանտային գործընթացը որպես պատժամիջոց են օգտագործում, վախացնելու, սարսափի մեջ պահելու, վախեցնելու ոչ միայն այն մարդկանց, ում որ իրենք ձերբակալում, այլ նրա շրջապատը, մյուս քաղաքական գործիչներին, քաղաքական ակտիվիստներին եւ այլն։ Իսկ այսօր ակնկալիքներ կան, որ դատարանը Գիտեք, ներկա քաղաքական ռեժիմի պայմաններում խոսել ակնկալիքներից ես ուղղակի սենց կխուսափեի, էլի, որովհետև հա, փաստաբանները վերջերս հայտարարություն են տարածել, պնդելով, որ գործը ամբողջովին ծերից ծեր կարված է ու կեղծ է։ Ու բայց թե դատարանը ինչ որոշում կհանգի, մենք տեսել ենք էլի բազմաթիվ անգամ ոնց են տենց կեղծ գործերով մարդկանց ամիսներով բանտերում պահել, հետո էլ փակել են գործը ու ոչ ոք դրա համար պատիժ չի կրել։ Հենց որ բացառված չէ, որ սա այսօր էլ դրա ականատեսը կլինի։ Այսինքն ցանկացած սցենար հնարավոր է։